Իմանույն Թուրքնա ինքը ատամցույց է տալի, բայց մարսելու process-ն է դա։ Մենք պիտի այս մարսելու process-ը օգտագործենք ամրացնելով ոչ միայն մեր սահմանները, այլ նաև մեր բնակավայրերը։ Ու ոչ միայն, ասենք, հնարավոր ուղղության վրա, այլ նաև այն ուղղությունների վրա, որտեղ որ հիմա անհնար է թվում թուրքերի հարձակում։ Ոման հիմա կոնկրետ ամենտեղ չի անում, որովհետև մեր ռեսուրսները այդքան մեծ չեն։ Մենք 1.5 տարի, ոնց որ ասած, ադին-ադին ենք մնացել այդ բաների, վտանգների հետ, և շատ չնչին աջակցություն կար, ասենք, մեր հայրենակիցների կողմից, հիմնականում ոմայի անդամները իրենց սեփական գումարներով կառուցում էինք գմբետները, Արցախի կորուստը շատ շատերին բերեց այն գաղափարին, որ մենք վահան կորցրեցինք, աշկերը բացվավ, և հիմա աջակցությունը բավականին մեծ է, եթե ոչ նյութական կամ նյութատեխնիկական կամ կամավորներ, որոնք գալիս են, մասնակցում են մեր գործերին, եթե առաջներում մենք ադահանում էինք միայն շաբաթ կիրակիները ու փոքրաթիվ մեր կամավորականներով, ով ինչքան էլ ոնց նայում ա ոմայն, ոման այդքան մեծ կարուս չի, ինքը մեծ մարդկանց քանակ մարզում պարապասնում ա, բայց ինքը մեծ կարուս չի, ոման հիմնականում բանա պայմանական ասենք տրեներներից ա բաղկացած, ինքը ուսումնական կարուց ա, որտեղ որ ցանկացած Հայաստանի բնակիչ և Հայաստանից դուրս ապրող մեր հայրենակիցները կարող են գան պարապել մարզը։ Դրա համար մեր ռեսուրսները քիչ էր, հիմա շատացել ա, և մենք ի վիճակի ենք լինելու այդ վտանգված, մեր հաշվարկներով վտանգված ուղություններում, մեր բանակիթի կունքում, տեղ կա ասենք շատ խորը, տեղ կա ոչ այնքան խորը, զինված ուժերին փաստացի աջակցելով, առանց զինված ուժերի կազմի մեջ մտնելու։ Դուք մենք չենք մտնում զինված ուժերի կազմի մեջ այդ ինժեներական գործերը անելուց, դա շատ սխալ կլինի, որովհետև պետական բյուջեն թող պետությունը իր մարմիններով ծախսի, ես նկատում եմ նույն պաշտպանության նախարարության գլխավոր ինժեներական վարչությունով թողնենք ինժեներական աշխատանք անի, բայց անհանգստացած հերատես ոչ հիմար բնակչությունը, հասարակության այդ զանգվածը ի վիճակի է նաև օգնի այդ հարցում։